պատգամավոր հանձնաժողովի նախագահ Տիկին Արուսյակ Ջուլակյանը հիմնական զեկուցում ներկայացնելու համար պարոն Մամիկյան խոսքը փոխանցում եմ ձեզ, խնդրեմ։ Հարգելի հայրենակիցներ, պատիվ ունեմ խմբակցությունը առաջարկել է հայտարարության տեքստ, ազգային ժողովի հայտարարության տեքստ, որում արձանագրված փաստերը հայտնի են բոլորին։ Պարզապես այս հայտարարության մեջ դրանք կրճատ շարադրված են, նշեմ նաև, որ այս փաստերը կարելի էր տևական ավելի երկար շարունակել եւ այստեղ ներկայացրած են բացառապես ամենաաղաղակող, ամենաշատ ցավ եւ խնդիրներ մեր երկրի համար առաջացնող փաստերը։ Հայտարարության ներկայացումից ի վեր թերևս երկու կարևորագույն կետ կարելի էր ավելացնել, մենք չենք ներկայացնելու փոփոխություն, բայց առաջինը երկրորդ կետով արտաքին քաղաքականություն, արկածախնդրություն եւ զիջում բաժնում կարելի էր ավելի մանրամասն ներկայացնել այն անորոշությունները, որոնք առաջացել են Վաշինգտոնյան արձանագրությունների, Վաշինգտոնում կնքված փաստաթղթերի հետ կապված Նիկոլ Փաշինյանի վերջին ելույթների համատեքստում եւ երկրորդ ժողովրդավարական նահանջ ժողովրդավարությունից եւ մարդու իրավունքների համատարած խախտումներ հատվածում մենք ունենք եւս մեկ խայտառակ ապօրինի որոշման օրինակ, ուրբաթ օրը Միքայել arczepiskopos Հաճապահյանի նկատմամբ կայացված ապօրինի որոշումը, որը նույնպես եւս մեկ անգամ ընդգծում է մեր երկրում ժողովրդավարության հետնահանջը, իսկ կարծում եմ ժողովրդավարության հետնահանջ բառակապակցությունը արդեն տեղին չի, շատ մեղմ է օգտագործելու համար այն գործընթացների համար, որոնք տեղի են ունենում մեր երկրում։ Ես հայտարարության տեքստը եւս մեկ անգամ չեմ ընթերցի, որովհետեւ ի թիվս այլ դատարված գործողությունների այս հայտարարության շրջանակներում իրականացվել են լսումներ, որոնք իրենց արդյունքները արդեն իսկ գրանցել են հասարակաքաղաքական իրական ընդդիմադիր հասարակաքաղաքական դաշտի կոնսոլիդացիայի տեսանկյունից նախ այդ լսումների ժամանակ Հայաստան խմբակցությունը հայտարարեց, որ միանում է եւ ստորագրում է մեր ձևաթղթի տակ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի համատեքստում եւ հնչեցին բազմաթիվ ելույթներ արտախորհրդարանական քաղաքական ուժերի, հասարակական միավորների ներկայացուցիչների կողմից, ես ճիշտ ասած վերջին շրջանում նմանօրինակ կոնսոլիդացիայի դեպք չեմ հիշում, ուստի սա կարող ենք համարել լավ սկիզբ, որպեսզի որևէ մեկի մոտ տարընթերցում չառաջանա, առաջին հերթին մեր քաղաքացիներին տեղեկացնում եմ եւս մեկ անգամ, որ սա վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը, իսկ խոսակցականում impeachment-ի գործընթացը չի։ Սա հայտարարություն է, որը արձանագրել է մեր երկրում արտաքին քաղաքական եւ ներքաղաքական, ինչպես նաեւ անվտանգային խնդիրները, իսկ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը ընթանում է իր հունով եւ դա բացառապես լրիվ այլ գործընթաց է, այսինքն որևէ մեկի մոտ տպավորություն չառաջանա եւ այս երկու գործընթացները իրար հետ շփոթեն, որովհետեւ նույնիսկ մամուլում տեսնում էի, որ արկա են տարընթերցումներ։ Ես ավարտեցի ներկայացումը, պարոն Վարդանյան։ Շնորհակալություն, պարոն Մամիկյան, ես ենթադրում եմ, որ հարցեր կլինեն։ Հարցեր հիմնական զեկուցողին։